Այս տարվա սամմիթը առանձնանում է, կարծում եմ, ավելի մեծ, այսպես ասած, ենտուզիազմով, ավելի մենք ավելի պրակտիկ դաշտ ենք մտել եւ բացի նրանից, որ մենք խոսում ենք թե ինչ է պետք ընդհանրապես, նաեւ խոսում ենք կոնկրետ քայլերի մասին, այսինքն ավելի հողին մոտիկ է, իրականությունը ավելի մոտիկ է եւ արդեն քայլերը երևում են հաջորդ։ Ինչու հենց թվային տրանսֆորմացիա, թվային ձևափոխություն, քանի որ մենք մեր կյանքում ամեն րոպե արդեն տեսնում ենք դա, բայց անում ենք չգիտակցված, չկարգավորված եւ նաեւ պետության կողմից չկարգավորված։ Արդեն կարծում եմ այն ժամանակն է ասել, նույնիսկ մի փոքր ուշը, որ մենք այդ ամեն ինչը կանոնակարգենք, հասկանանք ուր ենք գնում, եւ եթե գնում ենք շատ ավելի արագ տեմպերով եւ շատ ավելի մտածված։ Դրա համար կարծեցինք, որ օր առաջ պետք է անցկացնել թվային ձևափոխման հետ կապված միջոցառում, եւ իհարկե թվային ձևափոխման հիմնական տարերից են ենթակառուցվածքները, կիբերանվտանգությունը եւ իհարկե դրա ֆինանսական ապահովումը, որը ֆինտեքն է հաջորդ պանելը։ Պետության միջոցները բավականին սուղ են, իհարկե գիտելիքների պակաս կա եւ այս հիմնական ՏՀՏ ոլորտում հիմնական գիտելիքը կենտրոնացած է մասնավոր կամպանիաներում։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ մասնավոր կամպանիաները պատրաստ են իրենց ջանքերը ներդնել պետությանը աջակցելու համար եւ պետությանը ճիշտ ուղությամբ տանելու համար։ Երկխոսությունը մասնավոր հանրային հատվածի միջև էականը լուրջ բարեփոխումները, փոփոխությունները առաջ տանելու համար եւ շատ կարեւոր է, որպեսզի մասնավոր հատվածը առաջնորդի բարեփոխումները, փոփոխությունները, մեր մոտ պիտի փոխվի պատկերացումները նրան, որ ամեն ինչ պետքա կառավարությունը կամ կենտրոնական բանկը անի, մասնավոր հատվածը պիտի դառնա իրական պահանջատեր, ու մենք դա պետքա ընդունենք, ընկալենք, որպեսզի կարողանանք հաջողել, եւ սա այդ ուղղությամբ լրջագույն քայլ է։ Հետաքրքիր քննարկում ունեցանք եւ ամենակարևորը, որ տեսլականով, զարգացման տեսլականով իրար հետ կիսվում են պետական եւ մասնավոր հատվածի ընկերություններ եւ բոլորը հասկանում են, թե ով ուր է գնում, պետությունը ուր է գնում, մասնավոր հատվածը ինչ խնդիրներ ունի լուծելու եւ ստեղծում է համագործակցության յուրովի յուրահատուկ ձևաչափ, որը որ թույլ է տալիս ավելի կոմպլեքս խնդիրներ լուծել ու ավելի արդյունավետ ձևով լուծել այդ խնդիրները։ Եվ իհարկե կարծում եմ շատ լավ դիտելիքի ու տեղեկատվության փոխանցման հարթակ է, եւ ինչքան շատ լինեն նմանատիպ միջոցառումները, այնքան նույն մեր երիտասարդները, բիզնեսը եւ պետական կառավարման համալիրները ավելի համատեղ ու ավելի լավ, ավելի ոնց որ smooth հանգնեն այդ բառացին իրար հետ առաջ կգնան։ Իրականում digital transformation դա բոլորի մոտ թեր կարծիք կա, որ դա տեխնոլոգիաներն են, բայց առաջինը դա մարդկանց մասին է, երբ որ մարդիկ պետքա վերափոխվեն, նորովին մտածեն, որովհետև նույնիսկ ամենալավ տեխնոլոգիան ներդնելուց մենք դեռ չենք ազատվում մարդկային աշխատանքից, մարդկային ընկալումից, դրա համար իրականում երևի այդտեղ նույնիսկ տեխնիկական մասը շատ ավելի ջուրին է, քան մարդկանց վերափոխել է այդ նոր պահանջների տակ աշխատելում, նոր իրականության մեջ աշխատելուն։ Դե ցանկացած բան, որը որ հարություն աստիճանով պատկերա փոխում, միշտ դիմադրության արժանանում։ Նայեք, դժվար է մի մարդուն, որը միշտ սովորել է ամեն օր ինչ-որ X կետից թուղթը դնի Y կետ, բացատրես, որ չէ, թուղթ չկա էլ ընդհանրապես դնելու ոչինչ չկա։ Հիմա դա բարդ process է, բայց հաղթահարելի է։ Կարևորը այն է, որ ուղուց հետ չկանգնես ու բարդությունները խնդիր չհանդիսանան ինչ որ մտքերից ու պլաններից հրաժարվելու կամ դրանք փոփոխելու համար։ We as Visa, as a global
Որպես աշխարհում թվային վճարային համակարգի առաջատար, Վիզան սերտորեն համագործակցում է կառավարությունների, ֆինանսական հաստատությունների, բիզնեսների հետ, որպեսզի տեխնոլոգիական նորարարություններով նպաստի այդ երկրներում անկախիկ վճարային համակարգի ներդրմանը։ Մենք այստեղ ենք աջակցելու և համագործակցելու համար, քանի որ թվային փոխակերպումը թիմային աշխատանք է, դրան հնարավոր չէ միայնակ հասնել։ Մենք աշխատում ենք ֆինտեխ ընկերությունների հետ և հուսով ենք, որ նոր գործընկերներ ձեռք կբերենք։ Որոշ հայկական ֆինտեխ ընկերություններ կարող են ընդգրկվել մեր նախաձեռնություններում, որոնց միջոցով մենք նպատակ ունենք գիտելիքներ և կարողություններ տրամադրել այդ ընկերություններին վճարային համակարգերը զարգացնելու համար։ Մենք կարծում ենք, որ միասին համատեղ ջանքերով մենք Հայաստանն առաջ կմղենք և կհզորացնենք երկրի տնտեսությունը։ It's a pleasure to be here. I mean, I consider myself a friend of the country. Հաճելի է լինել Հայաստանում մասնակցել այս միջոցառմանը որպես հատուկ հյուր։ Ես ինձ համարում եմ Հայաստանի ինկերը։ 5-6 անգամ արդեն եղել եմ այստեղ կառավարության կենտրոնական բանկի հրավերով։ Ես ինձ հետ Հայաստան եմ բերել իմ ջերմ վերաբերմունքը եւ գիտելիքները։ Մարդիկ, որոնց ճանաչում եմ այս երկրում, գիտեն, թե ինչ են անում։ Հայաստանը աշխարհի բոլոր երկրների պես կատարյալ լինելուց հեռու է, բայց այն ունի տեսլական ձեռքբերումներ։ Նման միջոցառումները օգտակար են Հայաստանի համար հենց միայն այն պատճառով, որ հարյուրավոր մարդիկ են հավաքվել մի վայրում խոսելու ռիսկերի գնահատումից, կառավարումից, դատայից, հատկապես նման դժվար ժամանակներում, երբ աշխարհի կեսը պատերազմի մեջ է։